ես փաչի վս փոխի նրկնի։ Եվ որ բայց քունը ստանում ո՞ է։ 5 րոպե ավրաս փոխի։ 5 րոպե սկող մեկո։ Իսկ կլինի որ վաղը կարեմ։ Դի, ասեցի հիմա։ Դուրս տեղ է խեբեն։ Ասում եմ դուրս տեղ է խեբեն։ Չհասկացա։ Ստեղ ոչ մեկ պարտավոր չի քո տեղը պատշիպ կարի։ Ու դու իրավունք չունես այս մարդու քունը հարամանել։ Թե չէ ես քո քունը հարամ կանեմ։ Ես դու լրիվ քեզ ձեր ես առել։ Պաստորեն ուզում ես որ քունը հարամանեմ, հա։ Ահ։ Իշի Գևոր, եթե միուս անգամ փորձես իմ վրա ձեր բարձրացնես, շանսերը մեծ են որ կջարդվի։ Արա թող ացում եմ։ Ահ։ Թողասում եմ։ Իշիր Գևոր, նույն հաջողությամբ ոտը դա ջարդվելու, եթե փորձես բարձրացնես իմ վրա։ Թողասում եմ։